Արդակազմակերպությունը արդեն իր 3-րդ ծրագիրն է անցկացնում Զեյթունի մանկապարտեզից մեկում, որի նաև հովանավորն է։ Մանկապարտեզի տնօրենն է Արփինե Խաչատրյանը։ Կցանկանայի ինքը իր տպավորությունը ներկայացներ, թե ինչպես էր մտածում այս ծրագրերը ընթացան և ինչի կարիք կա։ Նախ ես ուզում եմ շնորհակալություն հայտնել Արդաբարեգործական հիմնադրամին այն առումով, որ շատ տարբեր աջակցություններ օգնություններից զատ մենք ունեցանք նաև բժշկական օգնություն, օգնություն ասելով զննում երեխաների, առաջինը կատարվեց ատամնաբուժի օգնությամբ և մենք ունեցանք շատ լավ արդյունք։ Ինչի համար եմ ասում լավ արդյունք, որովհետև ծնողների արձագանքը առաջին հերթ, ովքեր շատ լավ արձագանքեցին երեխաների մոտ հայտնաբերված հիվանդությունների, ատամների հիվանդությունների հետ կապված։ Եվ դա առիթ հանդիսացավ, որ ես նորից ձեզ դիմեմ, այլ ծրագրեր իրականացնելու։ Հաջորդը եղավ զրույցը մեր աշխատակիցների հետ, որը շատ կարևորում եմ, գործ ունենք երեխաների հետ, առանց գիտակցելու երեխաների տվյալ հիվանդությունը, կոնկրետ այդ ժամանակ մենք ուսումնասիրեցինք ռախիտի երևույթների հետ կախված խնդիրներ, առանց գիտակցելու մենք կարող ենք սխալ ուղի ընտրել և բնականաբար երեխայի ծնողի չիմանալու դեպքում էլ կունենանք այն արդյունքը, ինչի մասին մեզ նախորոք Սյուզին արդեն պատմել էր։ Եվ նույնպես արդյունավետ էր, ուշադրություն դարձնելով երեխաներին, արդեն հաջորդ քայլը եղավ մեր առաջարկը, որը կախված էր երեխաների քայլվածքի, նրանց կեցվածքի, ոտնաթաթի, հարթաթաթության կամ այլ հիվանդությունների հետ։ Կարծում եմ դա հենց արդյունք էր մեր զրույցի, որը կայացավ հենց Արդաբարեգործական հիմնադրամի կոնֆերենս զալում, և հետևաբար չանցավ նույնիսկ մեկ շաբաթ մենք ունեցանք մյուս փաստորեն այցելությունը, հետազոտվեցին փոքր տարիքի, այսինքն վաղ հասակ խմբի երեխաները, արդյունքները գրանցվեցին, արդեն ծնողների հետ զրույցից հետո մենք նորից կապի մեջ կմտնենք և կարծում եմ կանգ չենք առնի, որովհետև չեմ կասկածում, որ արձագանքը պիտի լինի դրական։ Իսկ ինչպես է կարծում, ինձ ծրագրեր կցանկանայիք, որ այստեղ նորից իրագործենք ԱԿՄ-ի բժշկական կազմով։ Կարծում եմ ցանկալի կլինի նաև ֆիզիոթերապևտիկ ինչ-որ հետազոտություն անցկացնել այն առումով, որ կոնկրետ մանկապարտեզներում ֆիզկուլթերահանգիչներ մենք չունենք, ինչպես գիտի։ Մենք չունենք ֆիզկուլթերահանգիչներ և հետևաբար ցանկալի կլինի, գիտենք բոլորս, որ երեխայի օրգանիզմը ընդհանրապես նրա ոսկրային համակարգը ձևավորվում է հենց վաղ հասակից, և ցանկալի կլինի նման մասնագետի այցելություն, ինչ առումով, մենք չունենք ֆիզկուլթերահանգիչ, բայց ունենք ֆիզկուլթ դասեր, ֆիզկուլթ ժամեր, ունենք առավոտյան մարմնամարզություն, այն ինչ որ տրված է ծրագրով, հնարավորինս անում են մեր մասնագետները, ի նկատի ունեմ զուտ դաստիարակների առումով։ Ցանկալի կլինի նորից դաստիարակչական մեր անձնակազմի հետ ուսումնասիրել նաև որոշակի վարժություններ, ես բազմիցս նշել եմ նաև մեր ծրագրերում, բայց առայժմ նման արձագանք չի եղել, ծրագրեր, որը կախված է պետական մանկապարտեզի ծրագրերի հետ, կարծում եմ, որ դա շատ օգուտ կլինի մեր դաստիարակներին, որը կբերի նաև երեխաների առողջ ապրելակերպի նրանց ֆիզիկական արդեն զարգացման առումով։ Իդեպ ասեմ, որ այս ծրագրերը իրականացրեցինք ԱԿՄ-ի բարեգործական կազմակերպության օգնությամբ նաև, ինչպես նաև Պատմոսի հետ համագործակցելով, և մտադիր ենք իրապես անցկացնելու ֆիզիկական դաստիարակության այս ծրագրերը, ինչպես նշեց Տիկին Խաչատրյանը, որպեսի երեխաների այս զարգացման աճի ընթացքում երեխաների մոտ որևէ այլ շեղումներ, կեցվածքային և ընթացքի չհայտնաբերվեն, այլ ընդհակառակը գնան առողջ զարգացման։ Շնորհակալություն։ Ես նույնպես շնորհակալությունս եմ հայտնում ԱԿՄ-ի ողջ անձնակազմին և ինչպես նաև ձեզ, և իհարկե Արդաբարեգործական հիմնադրամի ողջ անձնակազմին,
ծրագրերը, որոնք իրականացվել են, արդեն ակնառու են, հիմա արդեն ավելի խորը մասնագիտական մոտեցում ցույց տալու համար։ Շնորհակալ եմ։